Պարոն Ներսյան, նոր ներկայացված անվստահության հարց քաղաքապետին իմ քայլի կողմից, ձեզ համար այն հիմքերը, որը ներկայացվում է, արդյոք արդարացնում է այս քայլը, իհարկե դուք միշտ կողմ եք ել, բայց այսօր ներկայացված հիմքերը արդյոք տեղին են եւ արդյոք կարող է դա հիմք լինել քաղաքապետի հրաժարական։ Ես ես կուզենամ մի բան ասել, որ մի քիչ իրանք իրանց մեջ ունեն խնդիրներ, բայց մենք 3 տարի այդ մասին խոսում ենք, որ պետք է քաղաքապետը հրաժարական տա, բազմիցս լսել եք, որ ես անդադար ասել եմ, որ լավ չեն աշխատում, ես մինչև անգամ ցույց տվել իմ թղթապանակը, որտեղ կա 3 տարվա իմ դիմաց բնակիչների դիմաց տապանակը, բոլոր հարցերը մերժված, լղոզված, տարբեր տեսակի անհետ-հետ որոշումներ ու ընդհանուր առմամբ ես լավ աշխատանք չեմ տեսել քաղաքապետի կողմից եւ մշտապես ես ասել եմ, որ նա Պետք իրեն քաղաքական նպատակահարմարության են պայմանավորում ձա։ Ես իրաց քաղաքական գործերի մեջ չեմ ուզում խառնված լինեմ, մեզ էլ է սա շատ հարմար, որովհետեւ մենք 3 տարի այս մասին խոսում ենք։ Դրանք միջոցները գրում են, որ Գագիկ Ծառուկյանի բիզնես գործնական հետ կապված են, այդ որ ինքը ցանկացել է քաղաքապետի հետ հանդիպել, արաբական շեյխերի մասին են խոսում, այսինքն դա է հիմք եղել, որ հիմա նաև բարգավաճը պահանջում է հրաժարական։ Նայեք, ես ես ասում, քանի որ Քարոզ Արշավի ժամանակ մենք բազմիցս ասել ենք, որ մեր Քարոզ Արշավի ժամանակ ասել ենք, որ սոցիալական բնակարանաշինություն ենք կազմակերպելու, ճիշտ է, ու տարբեր մեր Քարոզ Արշավի լիֆտերի վերաբերյալ եւ ընդհանրապես երևանցիների բարեկեցության համար լավ Քարոզ Արշավ ունենք եւ փաստը ժողովուրդ ընտրեցին իրենց, բայց այդքանից հետո մենք իրենց ասացինք, որ գիտեք ինչ կա, քանի որ երևանցիները խոստացել ենք, արեք մեզ տարածք տվեք, մենք սոցիալական բնակարանաշինություն անենք հանուն երևանցիները, որ չստացվի, չենք անցել, բայց ուզում ենք անենք։ Բազմիցս նամակներ ենք ուղել, ասել են ոչ մի տեսակի հող չունենք, որ ձեզ տրամադրենք, տարբեր ներդրումների մասով մարդիկ են հրավիրել Հայաստան, որ շեխերը եկել են, որ իրենց հոր անունով հիվանդանոց կառուցեն, անվճար, բացարձակ ես ճանաչում եմ այդ տվյալ մարդուն, տվյալ շեխին, նա իր խոսքի տեր մարդը հաստատ անվճար իր հոր անունով հիվանդանոց կառուցել, Ռոտանը հյուրանոցային համալուր կառուցել, որը շատ կարևոր է Հայաստանի համար, շատ կարևոր է ቱրիզմը զարգանալու համար, բայց ականջա լուր չեղան Խիմենակ պարոն Ծառուկյանն է ներդրողներ հրավիրել Հայաստան, տարբեր ներդրողներ եկան, մետրոն, որ պետքա միանալ արդեն Թումոյին, մարդիկ 250 000 դոլարից ավել գումարներ ծախսել։ Պարոն Ներսյան, ի՞նչ է կարծում դա զուտ քաղաքապետի այսինքն որոշելիք, թե հենց կառավարության իշխանության դիրքորոշումն էր այդպես, արդյոք միայն Հայկ Մարությանն է այս ամենում եղավ։ Իհարկե, եթե ինքը կարողանում էր իր կուսակցությանը դեմ գնալ, այն 2 տարին իմաստը եկան ներդրողներ, եկան Հայաստան, բազմաթիվ պրոյեկտների վրա գումարներ ծախսեցին եւ հետո ստացվեց, որ այդ մարդկանց ծախսեցին, արեք գիտեք ինչ կա, սպասենք տեսնենք, բայց ուրիշ ներդրող գալիս են, որը ձեր թեման իրականացնենք։ Պարոն Մեշյանն էլ բավականին շատ ներդրումներ էր բերել, ներդրողներ էր բերել Հայաստան, այդ եղա պատճառ, որ այդ մարդն է թողեց գնալ։ Եվ բարգավաճ Հայաստան կուսակցությունը շատ ներդրողներ է բերել Հայաստան, բայց ամեն դեպքում կներեք, ազնիվ է, որ երևանցիները փոխարեն որոշում է այս մեխանիզմով քաղաքապետ փոխել, արդյոք երևանցիները Հրաչի Սարգսյանի ում տեխնատության մասին խոսում է, նրան են տեսնում քաղաքապետ։ Նայեք, մեխանիզմը, նայեք, իրենց բացատրածով ես հասկացել եմ, քանի որ իրանք երևանցիներն ընտրել են կուսակցություն, ոչ թե ընտրել են Հայկ Մարությանին, Հայկ Մարությանն էլ են ընտրել, բայց կուսակցության են ընտրել։ Իրանց մեկնաբանությունները ճիշտ եմ համարում, քանի որ չի կարող մի մարդ լինել ոչ կուսակցական և լինի քաղաքապետ, որտեղ երևանցիները կուսակցական են ընտրել։ Եվ ընդհանուր առմամբ ասում ձեզ, հավատացնում, մենք բազմից ենք տեսել եք մեր նիստերի ժամանակ, ասել ենք, որ լավ չեն աշխատում, հիմնավորել ենք, փաստավավերագրական ապացուցել ենք, որ իրանք լավ չեն։ Շնորհակալ եմ։